Переводы в Армению в один миг. В приложении «Фора Банка». Просто по номеру телефона. До миллиона рублей. «Фора Банк». Ваш банк выгодных переводов в Армению. Բերեք սկսենք եվրոպական բանաձև, խորհրդարանին ընդունած բանաձևից, որովհետև ուզում եմ հարցնել այդ բանաձևը ունի տնտեսական հեռանկար Հայաստանի համար։ Տեսեք, ինչ վերաբերում Եվրոպայի միությանը, շատ հուշագրավ է համեմատել Հայաստանյան փորձը և Վրաստանի փորձը, որտեղ և Վրաստանը արդեն հստակ երկար տարիներ գնում է եվրոպական ճանապարհով, և Հայաստանի ու Վրաստանի տնտեսությունը համեմատաբար նույն են, այն տեսանկյունից, որ բնակչություններն է մոտավորապես 3 միլիոն մարդ, տնտեսական ընդհանրապես հնանել և արտահանման ցուցանիշներն էլ գրեթե նույնն են։ Ինչ է նկատում, հա, կառուցվածքն էլ է գրեթե նույնը։ Որոշակի տարբերություններ կան, բայց ընդհանուր առմամբ ամենամոտը իրանց ենք և ինչպես աշխարհագրական են, այլ այլ տեսությանիչներով։ Ուրեմն Վրաստանը արդեն երկար ժամանակ գնում է Եվրոպայի ուղությամբ, Եվրոմիության հետ կրընդգրկել է նաև ասոցացման համաձայնագիրը, ըստ որի ապրանքները պիտի առանց ցածր մաքսերով գնան Եվրոմիություն, և շատերը կանկալ էին, որ իր արտահանման մեծ մասը կկազմի դեպի Եվրոմիություն գնացողը, բայց արի ուտես, որ այս պահին 13%-ն է նրանց մոտ գնում մոտավորապես դեպի Եվրոմիություն արտահանման, նույնն էլ ինչ որ մեր մոտ, ու իրանց մոտ հիմնականում գնում է հանքաքարը և մետաղները, ու մեր մոտ էլ դեպի Եվրոմիություն գնում է հանքաքար ու մետաղները։ Այսինքն, այնպես չի, որ մեծացել է Made in Georgia ապրանքանշով ապրանքների ծավալի արտանումը դեպի Եվրոպա, և մենք էլ նույն վիճակում են գտնվում։ Այսինքն տնտեսությունները պատրաստ չեն այդ ստանդարտին այն։ Այս հետևությունը անել։ Տեսեք, Եվրոմիությունը բավականին կոշ ստանդարտներ ունի, որոնց դժվար է հետևել։ Եվ այստեղ ասոցացման համագծայնագրերը ավելի օգնում են Եվրոմիությանը քիչ մաքսատուրքերով արտասահմանից այլ պետություններից հումք ձեռք բերել, կամ օգնում են այլ պետություններին իրենց ապրանքը ներկայացնել Եվրոմիությունում, որտեղ անգամ այդ հնարավորությունը մենք էլ ունենք։ Հնարավորությունը ունենք, բայց ստանդարտները այնքան բարդ է հետևել և այնքան դժվար է այդ ամեն ինչը կազմակերպելը, պլյուս դրան կան նաև հաշվի առնենք տեղափոխման ծախսերը, որտեղ այդ բանը դժվար է դառնում։ Այս տեսանկյունից պետք է մտածել այն ապրանքների մասին, որոնք ունեն բարձր ավելացված արժեք և միավորի տեղափոխման ծախսը վրեն չի ադառնում, այսինքն օրինակի համար դա կարող է լինել $80 գինին, կամ $150 կոնյակը, որը իհարկե կարող ենք ներկայացնել Եվրոշուկայում, բայց մեծ ծավալներով Եվրոշուկայում ապրանքներ ես չեմ տեսնում։ Մեկ է, պետք է հաշվի առնենք, որ այս պահին մեր արտահանման 45%-ը մոտավորապես գնում է ԵԱՏՄ, այսինքն այսպես թե այնպես նույնիսկ այս բանը կառավարությունը դեպի Եվրոմիություն քայլեր է անում, այնպես է անում, որ դիֆիսերացի այսպես թե այնպես շուկան գնում է դեպի ԵԱՏՄ-ն, ճիշտ աստեղ վերաարտահանման հարցն կա, որը պիտի առանձին շոշափենք, բայց օրինակի համար մեր գյուղատնտեսության ապրանքների գրեթե մեծ ամասնությունը գնում է դեպի Ռուսաստան, մեր մի մասը դեպի Վրաստան, մեր քիմիական արտադրությունը, պլաստմասները, պլաստիկները եւ այլ գնում են դեպի Ռուսաստանի գաշնություն էլի մեծ ամասնությունը, իսկ կներեք, բայց մեր պամիդորը Եվրոպայում չեն սպասում, կամ այնպեսի մեծ ստանդարտներ պիտի լինի, որ տեղափոխման ծախսերն է մեծանա, որ էլի տտեսապես ձեռք չի տալիս։ Հասկանալ եմ, բայց բերեք պատկերացնենք, դա չգիտեմ ինչքանով է հավանական, դա աստված քիչ հավանական լինի, եթե ԵԱՏՄ-ում մեր մնալը դառնա անհնար, ինչ ուղություն ենք մենք ընտրում, մեր տնտեսությունը հիմա ինչ շանս ունի դիվերսիֆիկացնելու կորուստը այդ գործում։ Դա ոչ միայն տնտեսական հարց է, այլ աշխարհակաղակական, իհարկե պետք է դիվերսիֆիկացնել, որովհետև ասենք եթե դիտարկենք 10-15 տարի առաջ հիմնական արտադրման ուղղությունը Եվրոմիությունն է, այս պահին եթե աշխարհագրականորեն նայենք աշխարհակաղակական տարածաշրջանների 4-րդ տեղում է, սկզում ԵԱՏՄ-ն է, հետո միջին արևելք, հետո միջ Չինաստանը, հետո նոր ԵԱՏՄ-ն, Եվրոմիությունն է, բավականին իջել է, եւ այս տեսանկյունից պիտի իհարկե դիվերսիֆիկացնենք եւ մեր ապրանքները ինչքան տարբեր տեղեր արտանենք, որովհետեւ
իրականում ռուսական շուկան հեշտ է մտնել, հեշտ է զարգանալ, հատկապես նրանով, որ սանկցիաների պարագայում այնտեղ, այսպես ասած, արտասահմանյան ապրանքների սով կա, սակայն մենք պիտի մտածենք, որտեղ կարող ենք դերձիկացվել, առաջին հերթին դա արաբական էմիրություն, դա առաջին հերթին դա միջին արևելքի շուկան է, ինչու նաև Թուրքիան, որ հետագայում մտածենք Եվրոմիության մասին։ Իսկ ինչ վերաբերվում է հարաբերությունների խաթարման մասին, որը շատ քաղաքագետներ դրա մասին պիտի խոսենք, պիտի մտածենք զուտ աշխարհագրականորեն ինչ այլ ընտրանքներ կան։ Եթե նայում ենք աշխարհագրական մեր դիրքը, այն ինչ որ կատարվում է այս պահին, մեր ստանում են դեպի արևմուտք, դեպի արևմտյան տերապետությունը, դեպի Եվրոպա, դեպի ԱՄՆ, դեպի ՆԱՏՕ, այսպես ասած։ ՆԱՏՕ-ին ո՞ր պետությունն է ՆԱՏՕ-ի անդամ, որը մեզ անմիջական հարևանն է, Թուրքիա։ Այսինքն հարցնանում է, որ Ռուսաստանը պիտի փոխարինվի Թուրքիայով, որ թուրք բառը չպիտի լինի հայոյանք, որ մեր կապերը պիտի խզվեն Ռուսաստանի հետ, լիարժեքորեն պիտի… Կապերը խզելու մասին չի խոսքը։ Կգա մի, կարող է լինել մի այնպիսի իրավիճակ, երբ ինքը շուկան թելադրի մեզ, ինչպես վարվել այստեղ։ Տեսեք, երկու օրինակ բերեմ, դրանք իհարկե որոշիչ կարող է չլինեն, բայց հետևեցիք ջերմուկի նկատմամբ այդ գործողությունները, չէ՞, դա մեր ազգային բրենդը։ Այո։ Երևի ցավոտ տեղ էին գտրել անելու, ես համոզված եմ, որ այստեղ կա մի տոնավորություն։ Գիտեմ դուք ինչ եք պատահում։ Իհարկե կա։ Հիմա դրան հաջորդեց Կարմիր Ձկնկի դա Հայաստանից արտահանող դեմ։ Այսպիսի բաներ, Լարսի հետ խաղերը։ Ուրեմն ոչ առանց քաղաքական կոնտեքստի, այո։ Ուրեմն Ռուսաստանը սանիտարահիգենիկ խնդիրները միշտ քաղաքական օգտագործումը, ասենք, որոշակիորեն ասուպես դեղին քարտ որոշ պետությանը ներկայացնելու համար, բայց պետք է հիշենք, որ մենք ԵԱՏՄ-ի անդամ ենք, ես ԵԱՏՄ համաձայնագրի, ԵԱՏՄ անպետությունների մեջ ապրանքները, ծառայությունները, կապիտալ և աշխատուժը պետք է ազատ հոսեն։ Այսինքն, ինչքան էլ այդ սանիտարահիգենիկ նորմալներ իրենք կիրառեն, Ռոսգոսնադզոր, այո, ինչքան է կիրառեն, դրանք ունեն կարճաժամկետ բնույթ, կարճաժամկետ բնույթ, եւ ուշ թե շուտ բանն է դուրս են գալու։ Սս թե անես, մեզ տնտեսական շահ ունենք մենք Ռուսաստանի դաշտից, որ նույնիսկ գիտակցում է մեր կառավարությունը, ասեմ, որովհետև եթե մեր տնտեսական ցուցանիշները նայենք, նույնիսկ էս բանը հնայի աճը եւ այլն, նույնիսկ այն գործողությունները, որոնք մեր կառավարությունը անում է տնտեսապես, մեծ շատերը կապված են Ռուսաստանի հետ իրականում։ Այո, տեսեք, 2022-2023 թվականներ օրինակ բերեմ, 2022 թվականը ՀՆԱ-ի 12.6% աճը հիմնականում պայմանավորված էր COVID-ից հետո վերականգնման քաղաքական աճով համավարակի, և առաջին հերթին Ռուսաստանի Դաշնությունից եկած մեծ քանակությամբ գումարներով, փողերով, հիշենք, որ 2022 թվականի բանը, բանկերը եկած կապիտալը 2-3 անգամ աճեց, բանկային համակարգի զուտ շահույթը 3 անգամ աճեց 1 տարվա ընթացքում, ու էդի ու տնտեսական աճը նաև, որը հիմնականում այդ գումարներով ուղղեցին շինարարություն, որը ուրիշ խնդիր է, հիմնականում եկավ ու ռելոգանտները մեծ-մեծացավ հիմնականում Ռուսաստանից։ Հիմա 2023 թվականին բավականին մեծ քանակությամբ վերարտանում է եղել ոսկու Ռուսաստանի դաշտությունից դեպի Էմիրություններ և դեպի Հոնկոնգ։ Մեր արտահանման 21.5%-ը, այսինքն 1/5 մասը, եղել է ոսկին Ռուսաստանից դեպի Էմիրատներ ու Հոնկոնգ, որը եղել է հիմնականում 2023 թվականի վերջին 2 ամիսների ընթացքում։ Հիմա հենց որ եթե այդ վերահարտանումը չլիներ, ու մեր տնտեսական աճը ոչ թե լիներ 8.6%, այ 7-7.5%, զուտ այդ վերջին 2 ամիսների մախինացիաների արդյունքում տնտեսական աճը մի 1.5%-ային կետ աճեց։ Մեր արտահանման ցուցանիշը ոչ թե լինել 8.6 միլիարդ 2023 թվականին փակած, այլ լինելու էր 7.5 միլիարդ, այսինքն դա էլ ապահովեց արտահանման էլի մի 10%-ային կետ աճ, և դրա նում հիմնականում
մեր կառավարությունը գիտի դրա մասին, մեր կառավարությունը դա աջակցում է եւ դրանով նաեւ արեստականորեն ապահովում է մեր տնտեսական աճը։